Հիշողությանը շակույտ խորհրդային անցյալը եւ նրա արտացոլումը հայ գրականության մեջ։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի եւ Արի գրականության հիմնադրամի գործակցությամբ 2022-ին հետազոտական ծրագիր է իրականացվել այս խորագրով։ Ծրագրի ամփոփիչ համաժողովին Արի գրականության հիմնադրամի տնօրեն Արևիկ Աշխարոյանը կարևորեց գրականության հետազոտական ծրագիր իրականացնելու հնարավորությունը։ Նրա խոսքով գրականությունը կյանքի լավագույն վավերագրողն է, գրականության հետազոտությունը անցյալը հասկանալու եւ վերագնահատելու միջոց։ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հարավկովկասյան գրասենյակի տնօրեն Ստեփան Մալերյուսի խոսքով հետազոտությունները բազմաթիվ հարցեր են առաջացրել։ Դրանք կարող են դառնալ հայկական ինքնության հետազոտության գործիք։ Այս համաժողովը մշակութային հիշողության ներկայացումը եւ սովետական Հայաստանի գրականության քննարկումը շատ հետաքրքիր էր։ Այս հետազոտությունը կարող է օգտագործվել որպես հիշողության մի յուրահատուկ դրսևորում։ Համաժողովի ընթացքում ցուցադրվեցին հետազոտություններն ամփոփող ֆիլմեր, յուրաքանչյուր հետազոտական խումբ ներկայացրեց իր աշխատանքը։ Վահրամ Դանիելյանի եւ Արթուր Միրզոյանի հետազոտական թեման էր գրականության դասագրքերը որպես հոմո սովետիկուսի կերտման գործիք։ Հատուկ ընդգծվեց հետազոտությունների պրակտիկ նպատակը եւ դրանց ազդեցությունը այսօրվա գրական դաշտի, դպրոցական գրականության ծրագրերի եւ մանկավարժական մեթոդաբանության մշակման վրա։ Նախագծի համանախաձեռնողների խոսքով հետազոտությունը պետք է ներկայացվի նաեւ պետական մարմինների եւ նոր կրթական ծրագրեր մշակողների ուշադրությանը։ Հետազոտությունները կհրապարակվեն Արի գրականության հիմնադրամի եւ Կոնրադ Ադենաուերի կայքեջերում։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։